Ողջույն բոլորին, սիրելիներս, երկար բացակայությունից հետո այսօր ձեզ համար ուզում ենք պատրաստել ամենահասարակ, բայց ամենահամեղ ելակով տորթը։ Քանի որ ելակի սեզոնը, չենք ուզում բաց թողնել այդ հնարավորությունը և հենց հիմա անցնում ենք խոհանոց ու սկսում ենք պատրաստել, որի համար առաջինը կպատրաստենք ձվանի բիսկվիտ։ Դե ինչ, ձեզ բարի դիտում ենք մաղթում, չմոռանաք բաժանորդագրվել և մեկնաբանություններում գրել ձեր կարծիքը։ Գնացինք! Հիմա բիսկվիտը պատրաստում ենք ամենահասարակ ձվանի բիսկվիտն, ինչպես արդեն ասեցի, այստեղ հարիչի ամանի մեջ կոտրել եմ 5 ձու և մի պտղունց աղ եմ ավելացրել, այդ բաղադրատոմս այնպիսին է, որ քանի ձու կա, այսինքն ունենք 5 ձու, 5 գդալ շաքարավազ ենք ավելացնում և վերջում ավելացնելու ենք նաև 5 գդալ ալուր, այսինքն բոլորը 5 չափաբաժնով։ Եթե պատրաստում եք 6-ը, 6 գդացնեք գդալները, հաշիվս կորցրեցին, երևի 3, երևի 3, որ մաման ուրացել է, ես անում եմ այդի։ Ոչ շատ բարձր գդալի, սուղակի թեթև գդալ, այսպես ասաց։ Հիմա, սա թողնում ենք լավ հարվի, մոտավորապես 10-15 րոպե, մինչև լավ կփրփրի, զանգվածով կմեծանա, հետո արդեն ամենավերջում կավելացնենք 4 բաղադրիչները։ Մամա, ես մոռացա ասել, որ մի փոքր վանիլին է պետք ավելացնել, այ հիմա նոր կարելի է հարել։ Տեսեք ինչ լավ սպիտակել, փրփրել է զանգվածով։ Հա, ու մեզ է եպանքի։ Մեզ եստեղ արդեն հարիչը պետք չի գալու, որտև ձերքով ենք ավելացնելու 4 բաղադրիչները։ Դու ես մի քիչ կպնեմ։ 4 բաղադրիչներից 5 գդալ ալյուրի փոխարեն ես ավելացնում եմ 3 գդալ ալյուր և 2 գդալ եգիպտացորենի օսլա։ Եգիպտացորենի օսլան օգնում է, որ խմորը շատ ավելի փխրուն ստացվի։ Դրա համար ես փոխարինել եմ 2-ը եգիպտացորենի օսլավ, 2 գդալ, հիմա ալյուրը կմաղեմ, օգտագործելու ենք նաև փխրեցուցիչ, ավելացնում եմ 1 լավ թեյի գդալ փխրեցուցիչ և ինչպես արդեն ասեցի 2 ճաշի գդալ եգիպտացորենի օսլա։ Ես կարտոֆիլի օսլայով չեմ փորձել, չգիտեմ ոնց կստացվի, բայց ինձ թվում է պետք է որ նույնը ստացվի, ուղղակի համը կարողացի, այն չլինի։ Սա նույնպես մաղում ենք, իմիջիայլոց բոլոր բաղադրիչները պետք է մաղել, որ խմորը հարուստացնենք թթվածնով, դա նույնպես կօգնի, որ ավելի թեթև ստանանք խմորը։ Ապրիլյուսին, ապրես, ու հիմա ձերքով ալյուրը կմիացնենք խմորին, բայց շատ թեթև շարժումներով, որ չնստի զանգվածը։ Հա, ոտև աշտարաշնան, որ չմշվի, մինչի կոնդարնա։ Խմորը պատրաստ է, հիմա բերում եմ ջերոցի տապակով, որը 22 սանտիմետրանոց է, թխելու եմ 22 սանտիմետրանոց ամանով, ջերոցը նախապես 180 աստիճան տաքացրել եմ, թխելու ենք այնքան, մինչև պատրաստ կլինի, փայտիկով ստուգեք պատրաստ է, թե ոչ։ Վերջ, խմորը ուղարկում ենք ջերոց։ Բիսկվիտը ինձ մոտ թխվեց 45 րոպե ու հիմա ստուգելուց հետո հասկանում ենք, որ պատրաստ է։ Վերջ, կթողնեմ մի փոքր կհովանա, թաղանթով կփաթաթեմ իրեն, կտեղափոխեմ սառնարան ու մի քանի ժամ կթողնեմ սառնանում նա։ Պատրաստում ենք ամենահասարակ եփովի կրեմը ելակով տորթի համար, որտեղ ամբողջ բաղադրիչները խառնել եմ իրար և դրել եմ կրակին, ես միշտ այդպես եմ պատրաստում ու ամեն անգամ ինձ թվում կարիք չկա ցույց տալու մանրամասն այս պրոցեսը, ուղղակի ձուն, կաթը, ձվի դեղնուցը, կաթը, շաքարավազը, եգիպտացորենի օսլան և վանիլին եմ ամբողջ միասին լավ խառնել եմ ու դրել եմ կրակի վրա, հիմա պետք է այնքան խառնեմ, մինչև ամբողջությամբ կպնդանան և վերջ, կրեմի մի մասը արդեն կարող ենք ասել, որ պատրաստ է։ Անցնում ենք կրեմի երկրորդ մասը պատրաստելուն, այստեղ ամանի մեջ արդեն ունեմ կարակ, որի վրա կավելացնեմ վանիլինը,
Եվ կարակ լավ կհարել, մինչև ամբողջությամբ կփրփրի կսպիտակի զանգվածով, հետո կավելացնենք մնացածը։ Կարակը արդեն բավականին լավ հարվել է, հիմա կավելացնենք եփած կրեմը, որը միասին պատրաստեցինք։ Իմիջիայլոց կրեմի եւ կարակի ջերմաստիճանը պետք է նույնը լինի, որ հարելուց կրեմը չկտրվի։ Հիմա մաս-մաս կավելացնեմ, կհարեմ։ Այստեղ միանգամից կավելացնեմ նաև կոնյակը։ Կհարենք։ Եվ վերջ։ Կրեմն է պատրաստ, հիմա ես կրեմը կտեղափոխեմ սառնարան, այդ ընթացքում մենք ելակները կմշակենք։ Սկսում ենք մշակել ելակները, այս անգամ նախասեմ, որ հենց թարմ ելակներով եմ իջուկները պատրաստելու, չեմ եփելու եւ այլն եւ այլն։ Ու մի խորհուրդ տամ ձեզ, ելակով տորտ պատրաստելուց, եթե թարմ ելակով եք պատրաստում, աշխատեք վերցնել լավ որակի ելակներ, համեղ ելակներ։ Ես գիտեմ, որ սովորաբար ասում եք, լավը չի, տորտի մեջ կօգտագործենք կգնա, չէ։ Տորտի մեջ համը լրի վայլա լինում, իսկ եթե վերցնեք համեղ ու լավ բույրով ելակներ, տորտի համը միանշանակ այլ է լինում։ Հիմա ինչ եմ անում, կտրատում եմ մանր-մանր, կախված ձեր տորտիկի չափսերից, արդեն դուք կհասկանաք ձեզ ինչքան ելակ է պետք լինելու։ Հիմա այս ամբողջը կտրատեմ ու ասեմ շարունակությունը ինչ եմ անում։ Ելակները կտրելուց հետո ավելացնում եմ իր վրա վանիլին, սրանք անում ենք նրա համար, որ ելակը իր համը շատ ավելի լավ արտահայտի, ավելացնում ենք կոնյակ, այո, ելակի վրա ավելացնում ենք կոնյակ, ոչ շատ մեծ քանակությամբ, եւ իհարկե ավելացնում ենք շաքարավազ, շատ չէ, մոտավորապես 1 ճաշի գդալ, որպեսզի ելակը իր համը դուրս տա, եւ մի փոքր։ Հիմա սա կխառնեմ ու կթողնեմ մոտավորապես 10 րոպե, համեն իրարով կանցնեն եւ կսկսենք հավաքել մեր ելակով տորտը։ Մամուշկա, я готовлю гребно. Բիսկվիտը մի քանի ժամ արդեն սահմանանում է, հիմա թաղանթը կհելացնեմ։ Ծանում ենք նրա համար, որ բիսկվիտը ավելի փափուկ եւ համերն ավելի արտահայտված լինեն ու ավելի խոնավ ստացվի։ Մի արարեք ու արեք այդ քայլը անպայման, տարբերությունը միանշանակ կզգաք։ Շատ վաղուց բակի ձվանի բիսկվիտ չի պատրաստել, ես անկեղծ փոքր վախենում էի, բայց չէ, այնքան փափուկ կարող որ ստացվել, շնորհիվ Օսլայի եգիպտացորենի։ Ես այս հարմարության միջոցով եմ բաժանելու բիսկվիտը մասերի, իսկ դուք ձեր հարմար տարբերակով կարող եք անել։ Երեք մասի կբաժանեմ։ Մենք հավաքել տորթը կրեմից մի փոքր ներքևում բիսկվիտը պահելու համար, կդնենք առաջին շերտ բիսկվիտը ու այստեղ ինչն է կարևոր, որ էլ չենք թրչում, որովհետև ելակը, որը որ պատրաստել էինք, արդեն իրենից հյութ է դուրս տվել ու հենց դա էլ կօգնի, որ բիսկվիտը թրչվի ու ավելորդ տեղը չթրչենք, չնայած ինքն իրենով հենց շատ փափուկ է ստացվել բիսկվիտը ու խոնավ։ Այստեղ արդեն ձեր նախասիրությամբ շատ եք սիրում շատ, քիչ եք սիրում քիչ։ Արդեն ելակների վրա կավելացնենք կրեմը։ Կրեմը երևի 3 մասի կբաժանենք, իհարկե երրորդ մասը մի փոքր ավելի շատ կթողնենք, որ իրեն ամբողջությամբ պատվեր։ Ну,
երկրորդ չերթ բիսկվիտը կդնենք։ Ելակների մյուս մասը։ Կրեմի երկրորդ մասն ենք ավելացնում։ Այս անգամ տնավարի եմ թխում, եթե զգում եք առանց որևէ գործիքների, մեշոկների, որովհետև տնական երախով տորտ ենք պատրաստում։ Եվ վերջ երորդ շերտ բիսկվիտով կպհակենք։ Հեմի վերջին մասն էլ կկսենք էստեղ, որ ամբողջությամբ համեր ունենա մեր տորթը, այսինքն վերևի շերտը դատարկ չմնա։ Տորթի կհարթեցրեցի, հիմա թաղանթով կպատատեմ, կտեղափոխեմ սառնարան, 2-3 ժամ պետք է դիմանանք ու չկտրենք, բայց դրանց հետո կտրեմ ու ձեզ ցույց կտամ ներսում ինչ կա։ Մամա, չո նուզնա կոնդիչկի բա։ Վերջ, արդեն ամրակով էլ ամրացրեցի, կտեղափոխեմ սառնարան ու 2-3 ժամ հետո կհանդիպենք նորից։ Սիրելիներս, մի քանի ժամ արդեն տորթը սառնանում մնալից և սառելուց հետո թաղանթը կհերացնենք, չեմ ձևավորելու առանձնապես, ուղղակի երևի մի երկար ելակ չշարեմ, կոկոսի փաթիլներով կպատեմ և վերջ, մեր տնական ելակով տորթը արդեն պատրաստ կլինի։ Մի փոքր կրեմից թողել էի, որ վերջում այսպես բաց տեղերը լրացնեմ ու հիմա դրանք կհարթեցնեմ։ Կողքերը կոկոսի փաթիլներ կանեմ, դե բնականաբար արդեն այստեղ դուք ձեր ցանկությամբ ոնց կուզեք, այսպես կձևավորեք կամ ընդհանրապես չեք էլ ձևավորի, այսպես կվայելեք։ Ես սա արագ անեմ։ Վերջ, մեր տորթիկը պատրաստ եմ, ինձ թվում է վատիկը չի ստացվել, ամեն դեպքում փորձեցի տնական ոչ շատ ձևականչուների հետևից ընկնելով, ինչ-որ սիրունիկ մի բան ստանան, ինձ թվում է ստացվեց, կոկոսի փաթիլներով եմ պատել ու վրան կտրատած ելակ եմ դրել։ Հիմա մեզ մնում է կտրել, տեսնել, թե ներսում ինչ միջուկ ունենք և վերջացնենք, ձեզ հրաժեշտանք են հույսով, որ դուք կոգտվեք մեր բաղադրատոմսից ու անպայման կպատրաստեք շատ փափուկա, շատ ուղակի դանակը այս հենց սիրոն միջուկ ունենք, եթե թողնենք մի փոքր ավելի շատ սառնանումնար, կրեմը ավելի շատ կստաբիլիզանար, բայց սա էլ մեզ չի խանգարում, վստահ եմ համը շատ-շատ լավնա լինելու, մենք հիմա կգնանք կվայելենք, իսկ ձեզ շնորհակալ եմ, որ նայեցիք, չմոռանաք բաժանորդագրվել, տարածել, մեկնաբանություններում գրել ձեր կարծիքը ու չմոռանաք ուտել տորթ, պակա, ու չմոռանաք տորթ ուտել, Լուսինա ասում է, պակա, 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 պակ